Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը, ինչ սպասենք։ Տեսեք, մինչև այս պահը Նիկոլին կարելի է այս ամբողջ գործընթացների պարտված կողմը համարել, խայտառակ պարտություն ա կրել ինքը, բայց դե երեսից չի գնում, որտեղ մի բան սկսել ա ինքը, Ռուբիկոն անցել ա, պարտավոր ա մինչև վերջ գնալ, հիմա փորձում ա ամեն կերպ խաղի, այդպես ասած, կանոնները փոխելով, մի տեսակ այդ փակուղային իրավիճակից, որ ինքը դրել ա իրեն այդ մեջը և այդպես ասած, կոշտ պատի ա հանդիպել, շնորհիվ Գարեգին Վեհափառի դիմադրության և Սուրբ Էջմիածնի, նաև ժողովրդի աջակցության պատճառով, փորձում է այդ իրավիճակից դուրս գալ։ Հիմա փորձում է, այդպես ասած, ինչ-որ բաներ հանրահռչակում, եկեղեցու բարեկարգում, այդ տիրադավներին էր հավաքել, հիմա 10-ից 6-ն էին, կարծեմ, այդտեղ ներկա մնացած, հիմա մեկին մեկ հետ համաձայնեցված այդ ծիծաղելի կերպով, հիմա ինքը ներկա չի, համաձայնեցված ստորագրություն են այդպես դրել այդ բանի տակ, հետո ճանապարհային քարտեզ ա իր կողմից հրապարակել։ Դե արդեն հենց այդ իրավիճակը խոսում ա իր պարտության։